Գետաթաղում վեր քահավաքը սկսվել է, գյուղացիները շտապում են, անհրաժեշտ է հավաքել, տեսակավորել ու տեղավորել բերքը։ Լեռնիկ Սադաղյանն այս տարվա բերքի արդյունքներից այնքան էլ գոհ չէ։ Կարտոֆիլը մանր է, չնայած վատ չեն մշակել, լոբին ու ցորենն էլ սպասվածից քիչ են։ Մանձրևայնը շատ արեց, մի երկու անգամ ջրեցինք, մեջերին յանաղարա տվածները կար, դրա համար մի քիչ ջրեցինք, իսկ որտեղ ասենք, նրանից հետո մի 4 անգամ ջրել ենք, նրանք լավ են։ Ոբշի մասշտաբով նայում ես ոչինչ, տեղ կա լավ, տեղ կա վատ։ Բերքի սակավությունը դեռ չի նշանակում, որ գյուղացիները իրացման խնդիր չեն ունենա։ Գետաթաղը մեկուսացած գյուղ է, մթերողների ուշադրությունից դուրս։ Սադաղյանը դա լավ գիտի, գիտի նաև, թե ինչ ճակատագրի են արժանանալու մառանում գիտվող կարտոֆիլն ու բանջարաբոստանային մյուս մշակաբույսերը։ 50 դրամին չարժեք ունի։ Մետրն էլ ասեմ 80 դրամ, մտահոգ արժեք չի։ Սլիտրի մեկ էլ այդ ջրի պանի հախը տալիս, գիտար չի, ծռել չտալիս։ Ի տարբերություն Սադաղյանի, Արմանուշ Անդրեասյանը վստահ է, իր մառանում ծախելու համար նախատեսված ոչինչ չի մնա, ընկույզը վաճառելու։ Ժամանակին լսել ես կեսրոճն ու ողջ տնամերձը ընկուզենու այգի սարքել։ Մշակության հետ կապված խնդիրներ էլ չունի, շատ չի չարչարվում, հավաքում է ընկույզն ու օշնում սկեսրոճը։ Հեսկյամին հայացից վերցնում են, առանց որևէ բանի։ Դիտա տրանով յուլայինքին 50 անկուզենի ունեն, եկամուտը քիչ չէ, սակայն նեղվում է։ 5 երեխա մեծացրած ամուսինները հիմա միայնակ են ապրում, տղաներն արտագնա աշխատանքի են մեկնել, ամեն օր նրանց հետ զրուցելուց հետո է միայն անկողին մտնում, հարմարվել է մտքին, որդիները գյուղ վերադառնալ չեն ուզում։ Թեկուզ իրանք քնդեղ են ապահովին, բայց մենք ստեղ շատ անապահով ենք մեր հոգեկանով, շատ։ Օրինակ նստած իրիկունը հաց ենք ուտում, չէ, մարդուկին եք, մեկս մեկիս իրեսին նայում եք, տեղերնից տեղ չտամ, ասում եք արեք, զանգեք մի երեխորդս հետ խոսակ։ Մեր գյուղը հանգիստ գյուղ է, իսկական դրախտավայր, ամեն ինչ հասնում է, գյուղացուն մի քիչ ուշադրություն դարձնել է պետք, մնացածը ինքը կանի, ասում է ու նայում գյուղ բերող ճանապարհին։ Ճանապարհների հարցն էր, որ դզվի, ես չեմ ասի մեր երեխաս գնա ուրիշ տեղ աշխատի, աշկս գցեմ ճամփին, թե երբ կգա կամ փող կուղարկի կամ ոնց կլինի կյանքը, ծնող ես, միշտ մտածում ես ոնց եղավ, ինչ եղավ։ Մինչ Արմանուշ Անդրեասյանը երազում է, Լեռնիկ Սադաղյանը գյուղացու այսօրվա վիճակի իր գնահատականն է տալիս։ Հակնել հաշվի չէ, բայց էլի ուտել է հասցնում ենք։ Սրփուհի Գրիգորյան, Արտակ Աղաբեկյան, Երկիզն այսօր Սիսիան։